Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի համակարգախացիներ, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ Երևանից արդեն պարետական կողմից հանվել են որոշ սահմանափակումներ, որոշ տնտեսվարողների գործունեությունը այլևս ազատականացված է և բաց են սրճարանները, վարսավիրանոցները, սա իհարկե շատ լավ է, որովհետև մի կողմից հնարավորություն է տրվել տնտեսության այսպես կքված ողնաշարը շտկելու, մյուս կողմից նաև մեր հայրենակիցներին հնարավորություն է տրվել կորցրած գարունը վերականգնելու, սակայն այս առումով իհարկե ունեմ առանձին մտահոգություններ անվտանգության նորմերի պահպանման հետ կապված և օգտվելով ընձեռված հնարավորությունից ուզում եմ մեր ազգաբնակչությանը ևս մեկ անգամ կոչանել այսպես այս հնարավորությունից օգտվելուց առաջ մտածել սեփական առողջության ընտանիքների անդամների առողջության մասին և լրջորեն անդրադառնալ այս հարցին, լուրջ վերաբերվել այս հարցին, սակայն այսօր ուզում եմ խոսել մեկ այլ հարցի հետ կապված, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ այս սահմանափակում վերացնելուց հետո արկախված է մնացել հասարակական տրանսպորտի գործունեության հարցը և հասարակական տրանսպորտը շարունակում է չգործել, ինչը լրջագույն խնդիրներ է շարունակում առաջացնել այն մարդկանց համար, ովքեր յուրաքանչյուր օր պետք է մեկնեն աշխատանքի, ինչպես նաև մարզերից պետք է գան մայրաքաղաք աշխատելու և ետ վերադառնալու. Այս խնդիրը առկա էր նաև արտակարգ դրության նախնական շրջանում, երբ որոշ տնտեսվարողների գործունեություն դեռ թույլատրելի էր և մարդիկ պետք է գային աշխատանքի, սակայն այսօր շատ ավելի լուրջ է այս հարցը դրված, որովհետև տնտեսվարողների շրջանակը ավելի մեծացել է։ Մենք այս մասին տրանսպորտի գործունեության անհրաժեշտության մասին խոսել ենք դեռևս արտակարգ դրության հայտարարման սկզբնական շրջանում, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը քաղաքորդի նիստեր անցկացրել, որից հետո մենք կառավարությանը առաջարկներ էինք ուղղել այս մասով տրանսպորտի աշխատանքի վերականգնմանը միտված առաջարկներ, սակայն մեր առաջարկները մնացին ձայն բարբարո հանապատի, հիմա ինձ մոտ օբյեկտիվ հարց է առաջանում. Եթե պարետատունը թույլատրում է տնտեսվարողների գործունեությունը, բաց են սրճարանները, վարսավիրանոցները և մի շարք այլ ձեռնարկություններ, մարդիկ յուրաքանչյուր օր պետք է գան աշխատանքի, ինչպես տնտեսվարողների բարեխ խղճության վրա հույս դնելը այսպես ուտոպիայի շարքից է, որովհետև բազմաթիվ տնտեսվարողներ, մենք այդ մասին ունենք արդեն իսկ ահազանգեր, որ պարզապես հրաժարվում են տրանսպորտով ապահովել իրենց աշխատակիցներին, չի աշխատում հասարակական տրանսպորտը, մետրոն և կարծում եմ դժվար թե այդ աշխատողները հավքի թևով գնան աշխատանքի։ Օգտվելով ընձեռված հնարավորությունից ուզում եմ կոչ անել կառավարությանը, պարետատանը եւս մեկ անգամ վերանայել հասարակական տրանսպորտի գործունեության անհրաժեշտության վերաբերյալ հարցը, որովհետև կարծում եմ, որ համապատասխան անվտանգության այսպես նորմերին համապատասխանող միջոցառումներ իրականացնելու պայմաններում, մասնավորապես ախտահանման ապահովման պայմաններում հնարավոր է ապահովել այս աշխատանքը և հնարավորություն ընձեռնել մեր տասնյակ հազարավոր աշխատակիցների, ովքեր իրենց ոչ աստղաբաշխական աշխատավարձերի պայմաններում չեն կարող իրենց թույլ տալ յուրաքանչյուր օր տաքսիով աշխատանքի մեկնել և վերադառնալ, հնարավորություն ընձեռել հասնել աշխատանքի և գումար վաստակել իրենց ընտանիքների համար։ Ի վերջո կարծում եմ կարևոր է այս հարցը լուծելը, ականջալուր եղեք մեր այս հորդորին, կարևոր չէ թե ով է գաղափարի հեղինակը, կարևոր է որպեսզի այս հարցը լուծվի և մեր ազգաբնակչություն հնարավորություն ունենա աշխատելու։ Շնորհակալություն։